Հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրները պետության և մարզային իշխանության ուշադրության կենտրոնում է։ Լոռու մարզ պետհանձնաժողովի նախագահ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ կայացավ մարզային հանձնաժողովի հերթական նիստը։ Մարզի սոցիալական ծառայություններ մատուցող կառույցների և հասարակական կազմակերպությունների մասնակցությամբ։ Հանձնաժողովը համալրում ունեցավ խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Կամո Եգանյանն այսուհետ կաշխատի Լոռու մարզային հանձնաժողովի կազմում։ Ապա Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը ներկայացրեց մարզի հատուկ դպրոցների կազմակերպման արդյունքում հանրակրթական դպրոց հաճախող երեխաների և նրանց ընտանիքների շրջանում իրականացվող ընթացիկ աշխատանքների մասին տեղեկատվություն։ Սարգսյանի խոսքով հանրապետությունում առաջինը Լոռու մարզում մեկնարկեց համընդհանուր ներառական կրթությունը, արմատավորելով կառավարության որոշումը։ Զգալի նախապատրաստական աշխատանքներ արդեն իրականացվել են այս ուղղությամբ, որոշակի հաջողություններ էլ գրանցվել են։ Այդուհանդերձ առաջինը լինելու հանգամանքը նաև որոշակի դժվարություններ ու խոչընդոտներ է առաջ բերել։ Այս առումով Սարգսյանը շեշտում է այն, որ մարզի խնամքի կենտրոնները ոչ թե փակվել, այլ վերակազմավորվել են հոգեբանական կավարժական գնահատման կենտրոնների, իսկ դրանց թվով 96 սաները հաճախում են հանրակրթական դպրոցներ։ Ստացել են հոգեբանական կավարժական կենտրոնի ղեկավարները, որ դեկտեմբերին կավարտեն գնահատման ամբողջ պրոցեսը։ Այսինքն մենք առաջին փուլում ունենանք երեխաների թիվ իրենց կարիքներով, երկրորդ փուլում ունենանք քարտեզագրական մասնակիցների քանակը, աշխատանքի ձևավորում և բնականաբար վերապատրաստում են լինելու շարունակական և անընդհատ։ Այսինքն և հոգեբանական կավարժական գնահատման կենտրոնը և ազգային ինստիտուտը անընդհատ անելու են վերապատրաստումներ, մինչև որ հարցը կփակվի։ Սա հստակ արդեն Հանձնաժողովի նիստի օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր Օրանի Վանաձորի մասնաճյուղի հաշմանդամություն ունեցող դեռահասների հետ տարվող բազմակողմանի աշխատանքներին։ Հանձնաժողովի անդամները բարձր գնահատեցին ներառական կրթության համակարգում կազմակերպության ուսումնասիրությունների ձգտումը, մարզպետն էլ առաջարկեց ուսումնասիրության արդյունքները ներկայացնել մարզպետարան հիմնախնդիրներին համապատասխան լուծում գտնելու ակնկալիքով։ Մարզային հանձնաժողովի նիստին մասնակցում էր նաև Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակազմի հաշմանդամների և տարեցների վարչության ներկայացուցիչներ։ Գլխավոր մասնագետ Հայկ Մկրտչյանն անդրադարձավ կառավարության կողմից ձեռնարկված այն բարեփոխումներին, որոնք առնչվում են հաշմանդամներին, անվասայլակների և լուսողական սարքերի հատկացման գործընթացի բարելավմանը։ Վերջինս շեշտեց նաև, որ այսուհետ շահառուներին ոչ թե կներկայացվի պատահական ընտրությամբ անվասայլակ կամ լուսողական սարք, այլ նրանց կտրամադրվի պետական հավաստագիր, անհրաժեշտ գույքը սեփական նախասիրությամբ ձեռք բերելու համար։ Հավաստակի տրամադրման գործընթացներ կարգավորում, այսինքն անձը այսուհետ կարող է ստանալ հաշմանդամի սարյակ և լուսողական սարք ձեռք բերելու համար հավաստակի։ Օրակարգի վերջին հարցը հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանին էր, ով անդրադարձավ նոյեմբերի 15-ից դեկտեմբերի 15-ը հաշմանդամության հիմնահարցերի նվիրված ավանդական դարձած միամսյակին, թվելով նաև այլ միջոցառումները, որոնք պետք է իրականացվեն մեկամսյակի աշխատանքների ընթացքում։ Նաև համագործակցության կոչ արեց շահագրգիռ կառույցներին։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։